հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Բարև հարգելի հեռուստադիտող, դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը։ Այսօր մենք զրուցելու ենք այսօրերին բոլորի շատ հետաքրքրող մի թեմայի մասին։ Դա COVID-19-ի դեմ պատվաստումներն են, ի վերջո պատվաստվել թե ոչ, որոնք են նախընտրելի պատվաստանյութերը Հայաստանում։ Ահա այս թեմայի շուրջ զրուցելու եմ հրավիրել Արաբկիր բժշկական կենտրոնի բարձր որակավորման բժիշկ, թերապևտ Լուիզա Ջանիկյանին, ով արդեն տաղավարում է։ Բարև ձեզ, բժշկուհի։ Շնորհակալ եմ մեր տաղավարում գտնվելու համար և կարծում եմ մեր հեռուստադիտողին հետաքրքրող շատ հարցեր կկարողանանք այսօր տեղ հասցնել պատասխաններով։ Եվ այսպես, ինչպիսին է նախ պատվաստումների հանդեպ հետաքրքրությունը մեր հանրության շրջանում։ Գիտեք, շատ ակտիվ պատվաստումները հենց սկսվեցին, շատ ժողովուրդ, մեր ժողովուրդը գալիս էին պատվաստման հարցերով առաջինը, հետո նոր մտածելով նոր գալիս էին, որ հստակ ասեն, ուզում են պատվաստվեն, թե ոչ։ Սկզբնական շրջանում դա տեղի էր ունենում շատ երկար, մտածում էին ինչպես անեն, բայց լինում էր, որ ասենք, թե մարդիկ իմանալով հանդերձ այդ պատվաստանում զրուցելուց հետո ամեն մի մարդու հետ, այդ բացատրական աշխատանքներից հետո, հիմա շատ ժողովուրդը ոնց որ ակտիվացել է այդ առումով և համարյա բոլորը ցանկություն ունեն պատվաստվելու, բայց դե երբ են իրանք որոշում գալ, երբ են, դա արդեն իրենց անձնական իրավունքն է և անձնական իրենց դիրքորոշումն է։ Այն, որ պատվաստվելը պարտադիր չէ մեր երկրում, դա փաստ է, բայց ինչու է այն անհրաժեշտ, այ շատ մասնագետներ բացատրում են սա։ Պատվաստումը մեր երկրում պարտադիր չէ, չենք պարտավորեցնում ոչ մեկի, դա կամավոր հիմունքների վրա է, բայց անհրաժեշտությունը ըստ ինձ պետք է ամեն մեկը հասկանա, ինչ է նյութը, ինչի համար է։ Շատ ժամանակ գրիպի համար էլ պատվաստումները, որ անում էինք, էլի մարդիկ կասուկացի մեջ չէին լինում, չէին ուզում գային պատվաստման, բայց մենք արդեն իրանց բացատրությունից հետո շատ մարդիկ ցանկում էին, ասում էին, ունեիք այդ պատվաստանյութը, հիմա կորոնավիրուսի համար են շատ լավ, որ տենց զանգում են, ասում են, ունեիք այդ պատվաստանյութը, սա եմ ուզում կա, հիմա ես ուզում եմ ասել, որ մեր պարիկլինիկայում 3 պատվաստանյութն էլ կան, Աստրազենիկա, կորոնավակչինական և Սպուտնիկ V ռուսական։ Իհարկե նախընտրությունը տալիս են Սպուտնիկ V-ի։ Դուք պատվաստվել եք։ Ես հիվանդացել եմ, միջին ծանրություն եմ ունեցել, և դե ես աշխատում եմ այնպիսի մարդկանց, հիվանդ կորոնավիրուսով հիվանդ մարդկանց հետ եմ աշխատում, ես պետք է հիվանդանայի անպայման, հիվանդացա, իհարկե բուժումից հետո ես շատ լավ եմ ինձ զգում, և հակամարմիններ ես ունեմ։ Այսինքն ձեզ չի կարելի հատացուցված է։ Պետք չէ։ Իսկ եթե պատվաստվելու լինեք, այնուամենայնիվ որ պատվաստանյութը կընտրեիք առկա Հայաստանում։ Ես հիմա կընտրեի Սպուտնիկ V-ն ռուսականը։ Գիտեք ինչ, ես ինքս ռուսական կրթություն ունեմ, ոնց որ հոգեհարազատ է։ Եվ վստահում եք, այո, ասես նրանց գիտական… Ռուսական դպրոց եմ անցել տարիների ընթացքում և այլ… Դես հոգեհարազատը, ռուսականը, այո, ինստուկացը։ Բայց ես ձեզ ասեմ, որ 3-ն է շատ լավն են, խտրություն պետք չի դնել, որովհետև կորոնավակը չինականն էլ, ինչքան լավ պատվաստանյութ է, որ Չինաստանում միլիարդ մարդ արդեն պատվաստվել է։ Եվ այնտեղ կանգ է առել վիրուսի տարածումը։ Եվ շատ է, և մի հատ բան պիտի ես անպայման նշեմ, որ ժողովրդի համար, գիտեք ինչ, պարտադիր չի, հա, մենք չենք պարտավորեցնում պատվաստվել, բայց մենք պարտավորեցնում ենք դիմակ կրել, բայց մենք պարտավորեցնում ենք, որ դիստանցիան պահպանվի,
մարդկանց միջև։ Այդ դա պարտավոր, պետք է պարտավոր լինի ամեն մի մարդ։ Այո, բարակի շղթան այսպես երևի կանխել կարելի է։ Ցավալի է, բայց պետք է նշեմ, որ դա չի պահպանվում։ Այո, իսկապես հատկապես հիմա մտնեք, թեկուզ մետրո չկա, դիմակավոր մարդիկ։ Եթե ժամանցի վայրերը այդքան խիտ են հիմա։ Հենց ժամանցի վայրերը, բայց տրանսպորտի մեջ լինում ապավ, որ ես նստում եմ տրանսպորտ և մենակ ես եմ դիմակ դրե։ Զարմանում եմ, նայում եմ, բայց չեմ էլ կարող դիտողություն անել։ Իհարկե։ Դա թե նա ինքը պիտի հասկանա։ Մենք հրահանգը ունենք, դա օրենք է։ Եվ ամենտեղ փակցված է, մուտքը միայն դիմակով։ Միայն դիմակով և դիմակը պետք է կրեն։ Ես արդեն սա խիստ եմ հայտարարում։ Իհարկե։ Բժշկուհի, եւ անցնենք հաջորդ պատվաստանյութին, այ շատ իսկապես ձեր նշած պատվաստանյութը չինական բավականին արդեն սկսել է լայն տարածում եւ ընդունելություն ունենալ աշխարհում, ինչը չէի ասի Սպուտնիկ V-ի մասին, որը բնորոշվում են որպես շատ բարձր որակի եւ արդյունավետ պատվաստանյութ, սակայն այն ընդունելի չէ եվրոպական երկրներում։ Հիմա անցնենք երրորդ տարբերակին, AstraZeneca, որը միգուցե եվրոպական որոշ երկրներ այնքան էլ չեն ընդունում, սակայն այն այնուամենայնիվ Շենգեն զոնա մտնելուն պես դա համարվում է ընդունելի պատվաստանյութ։ Դա ես չեմ կարող ասել։ Մեզ մոտ կա, այո, տարակարծություն, բժշկուհի, որ այն ունի շատ հակացություններ, կողմնակի վատ էֆեկտներ։ Բոլոր դեպքերում ես դեռ չեմ կարող նշել այսքան ժամանակ պատվաստման, որ AstraZeneca-ից ինչ-որ մի կողմնակի երևույթներ, կողմնակի ազդեցությունները եղել եւ այլն, այդպիսի երևույթ չի եղել։ Ինչպես եւ կորոնավագի Սպուտնիկի ժամանակ, որտեղ հիվանդը հենց պատվաստվում է, հլը մեզ մոտ էլ մի քիչ նստում է, մենք հսկում ենք, նորից ամեն ինչը ստուգում ենք, նոր թողում ենք, որ նա գնա տուն։ Դա պահպանվում է անպայման, ու AstraZeneca, գիտեք ինչ, եվրոպական երկրները ըստ երևույթին դա արդեն մի քիչ քաղաքական բնույթ է կրում։ Ես չեմ կարող դա ասել։ Այո, ինչի համար, եթե աշխարհով մեկ պետք է մարդիկ պատվաստվեն, ինչի համար դա պետք է լինի սա։ Եվրոպա գնալուց սա լինի։ Ինչի՞։ AstraZeneca-ն անգլիական ծագում ունի, թե ավստրիական, երկու տեսակներ։ Անգլիական են ասում, հա, անգլիական, դե հիմա տեսնենք ինչ։ Եվ վերջերս առողջապահության նախարարը հայտարարեց, որ շուտով սեպտեմբերին նոր խմբականակ է Հայաստանը ստանալու, որի մեջ ներառված է նաև Pfizer տիպի նախաճաշի։ Pfizer, Johnson, այո, Johnson եւ Johnson պատվաստանյութերը։ Դուք հետաքրքիր է, որն եք համարում առաջնային որպես այն բժշկուհին, որը մշտապես առնչվում է։ Ես երևի նախապատվությունը կտամ Pfizer-ին։ Այո, Pfizer-ին, որովհետև Johnson & Johnson-ի մասին դուք ինքներդ երևի լսել եք հերոստացույցով, ահագին երևույթներ եղավ, կողմնակի երևույթներով հիվանդներ եղան, եւ մի մոմենտ շատ տարաձայնություններ եղան դրա մասին։ Հիմա ես չեմ կարող ասել, որովհետև դեռ մուտք չկա, դեռ կլինի թե չլինի, տեղյակ չեմ, կլինի կտեսնենք։ Բժշկուհի, այ շատերը մտավախություն ունեն պատվաստվելու հենց այն առումով, որ այս ամենը միգուցե փորձ է մարդկանց վրա արվում, եւ ոչ ոք չգիտի, թե տարիներ հետո տվյալ պատվաստանյութերը ինչպիսի անդրադարձ կունենան մեր առողջության վրա։ Ինչ կարծիք են բժիշկները։ Դա սխալ տեսանկյուն է, իհարկե, շատ սխալ, որովհետև պատվաստանյութերը միշտ էլ եղել են առաջնակի պիտի օգտագործես, չէ՞, պատվաստանյութը, որպեսզի դու իմանաս ինչ է կատարվելու։ Դուք վերցրեք երեխաների պատվաստանյութերը, հենց ծնվում է երեխային բցեժ ենք անում 7-րդ օրը կյանքի ընթացքում, բցեժն անում ենք տուբերկուլոզային պատվաստումը, դա փրկում է իրան։ Այդ բոլորս տուբերկուլոզի ցուպիկից մենք չենք խոսապում, որտեվ կա ամենտեղ, բայց որ պատվաստված է եղել երեխան, պատվաստված ես լինում, դա չի աստում դրա։ Իհարկե, վերցրեք բոլոր պատվաստանյութերը, գրիպի պատվաստանյութի ժամանակ էլ էին ասում, ինչի պիտի պատվաստվեմ, ինչի պիտի, բայց կորոնավիրուսը համար ինձ թվում է, որ կյանքին վտանգ սպառնող վիրուս է դա։ Եվ պարտադիր է պատվաստվելը։
պարտադիր է, ես ուզում եմ, որ գիտակցաբար մոտենան այդ հարցին։ Այ ինչու է դա այդքան կարևոր, խնդրում եմ բոլոր այն հեռուստադիտողները, ովքեր իրարամերժ հոգեվիճակում են, գնան պատվաստվելու, թե ոչ բացատրեք նրանց։ Բայց գիտեք ինչ, առաջինը, որ ռիսկի խմբի մարդիկ անպայման պարտադիր է, որովհետև նրանք թուլացած օրգանիզմ ունեն, հակամարմիններ չեն ունենա, իսկ պատվաստանյութը դա այն նյութն է, որ օրգանիզմում արտադրվում է հակամարմիններ, որը կպայքարի կորոնավիրուսի դեմ։ Եթե մարդը առանց այն էլ հիվանդ է, առանց այն էլ ռիսկի խմբի մարդիկ է, գցեք շաքարային դիաբետ, դուք լավ հարց տվեցիք, ընդհանրապես հիվանդները, հիվանդներ, որոնք հակացուցում չի պատվաստվելը, այլ ցուցում է, առաջնակի ցուցում է պատվաստվելը, մոտենում են, հարցնում են, այ ես հիպոթիրեոզ ունեմ, այսինքն էնդոկրին խանգարում ունեմ, բայց ինձ կարելի է, առաջի հերթին է կարելի։ Պետք է իհարկե այս ինֆորմացիան հասցնել հեռուստադիտողին։ Այո, անպայման, սրտի իշեմիկ հիվանդությունները անպայման։ Այն, որ պատվաստանյութերը հենց ներգրվել են առաջնային եղել են բուժաշխատողների այս օղակի համար, մարդկանց հետ հաճախ շփվող օղակների, այնուհետև տարեցների համար, միջին տարիքը իհարկե ինքն է նախընտրում պատվաստվի, թե ոչ, որ տարիքից սկսած եք խորհուրդ տալիս անցնել պատվաստման։ Գիտեք ինչ, 18 տարեկանից պատվաստումը պետք է լինի, իսկ առաջնակի, երբ մենք ստացանք հրահանգ, որ 65 տարեկանից ռիսկի խմբ, դա շատ սխալ էր իհարկե։ Ինչ է նշանակում 65 տարեկանին, այլ 40-ին ոչ։ Ոնց։ Կա հիմա եկել ենք այն եզրակացության, որ 40 տարեկաններն են ավելի վատ տանում։ Այո, ավելի վատ տանում։ Այո։ Եվ ավելի շփման մեջ ակտիվ։ Ոչ, 18 տարեկանից պատվաստվում են բոլոր անձինք։ Կամավոր, ոչ պարտադիր հիմունքներով։ Շնորհակալ եմ բժշկուհին։ Հարգելի հեռուստադիտողներ, իհարկե ինֆորմացիայի պակաս մենք միշտ ունենք, հատկապես այս օրերին պատվաստումների եւ չպատվաստվելու, նաեւ այս իհարկե առումով շատ են մարդկանց մեջ կարծիքները, տարակարծությունները, եւ այս առումով ինչպես բոլոր բուժաշխատողները, բժշկուհի Լուիզա Ջանիկյանը նույնպես խորհուրդ է տալիս իհարկե պատվաստվել կորոնավիրուսային շղթան կանխելու համար եւ հետագա մահացություններից խուսափելու համար։ Իհարկե Հայաստանում առկա է անվճար պատվաստվելու հնարավորություն, դրանք դուք գիտեք, որ պատվաստանյութերն են, այնպես որ դիմեք ձեր մոտակա ամբուլատոր ծառայություններ, պոլիկլինիկա եւ կկարողանաք ապահովել ձեզ այս իհարկե 21-րդ դարի չարիք համարվող վարակից։ Ես հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի բարձր որակավորման բժիշկ թերապևտ Լուիզա Ջանիկյանի հետ։ Շարունակեք հետևել մեր թողարկումներին եւ այնտեղ կգտնեք ձեզ հետաքրքրող բազմաթիվ հարցերի պատասխաններ։ Առողջ եղեք, կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։